Հայաստանում գտնվող Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմական բազայում ռազմական ոստիկանության ստորաբաժանման տեղակայման անհրաժեշտություն քաղաքագետ Լևոն Շիրինյանը չի տեսնում։ Ինչներից է պետք։ Մեզ բավարարի՞ց, ձեզ բավարարի՞ մեր ոստիկանությունը, ի՞նչն է խնդիրը։ Ուզում եք դեռ ռուսաստանը ստուգի ճանապարհներին։ Նախկին պատգամավոր Արագած Ախոյանը չի բացառում, որ օրերից մի օր գերտերությունների շահերը կբախվեն նաև մեր երկրի տարածքում։ Այդ վտանգը նա ավելի շատ տեսնում է արևմուտքից։ Համար մենք պետք է կարողանանք նաև տարածաշրջանում ունենանք մեր, ոնց են ասում, համախոհները եւ մեր բարեկամ երկրները, եւ մեր այն ազգությունները, որոնք ունենալով պետականություն, հնարավոր են դառնան մեր ուղղակի ռազմավարական գործընկերներն նաև չի բացառում, որովհետև միայն հույսը դնել հյուսիսի վրա կարծում եմ սխալ է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Թևան Պողոսյանը կարծում է, որ Թուրքիան կսրի իրավիճակը մերձավոր արևելքում, իսկ ինչ է լինելու տեղի հայության ճակատագիրը։ Օր առաջ իրենց այնտեղից արտանելով բերելով այստեղ ապահովելով, որ այստեղ բնակվեն, ես թվում է ավելի ճիշտ քաղաքականություն է, որտեղ եթե նույնիսկ այս մեկ տարվա մեջ չլինի, ինչպես ասել որ Թուրքիան հաջորդ տարի չի այնտեղ գործողություններ անում։ Ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանի կարծիքով 7.5% տնտեսական աճը ոչինչ չի փոխում, երբ ներդրումներ չկան եւ դրանով պայմանավորված արտագաղթը շարունակվում է։ Ենթադրենք, իսկապես մենք ունենք 7%-ից ավել տնտեսական աճ, սա նշանակում է, եթե բյուջեի հաշվարկում նայենք, 100 միլիարդ դրամի լրացուցիչ եկամուտ։ Սա նշանակում է, որ պետք է հստակ կարողանայինք մեր մեսիջներով հիմնավորենք այդ տնտեսական աճը, այսինքն բարձրացվեր թոշակները, բարձրացվեր նպաստների մակարդակը։ Երևանի ավականու անդամ Արայիկ Հարությունյանը բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծի փոփոխություններում տեսնում է Սերժ Սարգսյանի մատը։ Նա հիշեց Սերժ Սարգսյանի անցյալ տարվա ելույթը, որում հայտարարել էր, չի պատրաստվում լքել Երևանի պետական համալսարանի խորհրդի նախագահի պաշտոնը, անկախ նրանից, թե զարգացումներ կլինեն։ Հայտնի ելույթից հետո Սերժ Սարգսյանի օրենքը սկսեց կտրուկ աղավաղվել։ Դեկտեմբերի 25-ին Արդարադատության նախարարությունը մի փոփոխություն է առաջարկում նույն օրը։ Այս օրենքում, որտեղ ԵՊՀ-ին տալիս են հատուկ կարգավիճակ, այսինքն ԵՊՀ-ի կառավարման խորհրդի ձևավորման կարգը այսուհետ որոշել է կառավարությունը։ Նախկին կարգով պետական պաշտոն զբաղեցնողը չէր կարող տեղ զբաղեցնել բուհերի խորհրդներում։ Եվ որպեսզի Սերժ Սարգսյանին նման հնարավորություն տան, կառավարությունը այսուհետ պետք է որոշեր այդ փոփոխությունը։ Հազարավոր մարդիկ այսօր հավաքվել են Կեմերովոյի կենտրոնական հրապարակում իշխանություններից պահանջելով հրապարակել մարտի 25-ի հրդեհի զոհերի իրական թիվը։ Կեմերովոյում Զիմնայա Վիշնյա առևտրի եւ զվարճանքի կենտրոնում բռնկված խոշոր հրդեհի հետևանքով պաշտոնական տվյալներով 64 մարդ է զոհվել։ Չհաստատված տվյալներով նրանց թիվը անցնում է 100-ից։ Քաղաքացիները պահանջում են մարզային իշխանությունների հրաժարականը, ինչպես նաեւ անկողմնակալ հետաքննություն անցկացնել եւ պատժել հրդեհի մեղավորներին։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետներն արդեն 2 օր է Երևանի խոշոր առևտրային կենտրոններում հրդեհատեխնիկական հետազոտություն են իրականացնում։ Դրանցից մեկում խախտումներ են արձանագրվել ընդհանրապես 2018 թվականի սկզբից արտակարգ իրավիճակների նախարարության պետական հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը հրդեհատեխնիկական հետազոտություն է իրականացրել մարդկանց զանգվածային կուտակում ունեցող 50-ից ավելի օբյեկտներում։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության մամլոխոսնակի, բոլոր այն օբյեկտներում, որտեղ արկային եղել բաց թողումներ, ղեկավարներին հանձնվել են կարգադրագրեր, հայտնաբերված թերությունների վերացման համար համապատասխան ցուցումներով և ժամկետներով։ Երևանի ավականու նիստերի դահլիճում լրագրողների աշխատանքն արգելելը հակասում է զանգվածային լրատվության մասին օրենքին, որտեղ նշվում է հավատարմագրումը պետք է այնպես կազմակերպվի, որ չսահմանափակվի լրագրողի տվյալ մարմնի նիստին մասնակցելու իրավունքը։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը հարցի կարգավորման մի քանի ճանապարհ է տեսնում։ Առաջին հերթին փորձել սահմանադրական օպերատորական միջոցով այն համարել սահմանադրության հակասող, և դրա համար երկու ճանապարհ կա, առաջինը դա մարդու իրավունքների պաշտպանի նախաձեռնությամբ դա կարող է արվել, երկրորդ ճանապարհը դա պատգամավորների միջոցով նախաձեռնել սահմանադրական դատարանի դիմում, բայց որպես առաջին քայլ միգուցե մենք կարող ենք դիտարկել նաև, որքան էլ քիչ հավանական է, որ այն արժանանա
այնչոր հաջողության, դա նախագահային դիմելն է, որպիսի ինքը ստորագրի այս օրենքը և օրենքը ուժեղին չմտնի։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղված բանակցությունների տապալման համար Ադրբեջանը պատրվակներ է փնտրում։ Իլհամ Ալիևը նախայտարարեց, թե բանակցությունները անտրամաբանական են ու բովանդակությունից զուրկ, իսկ այժմ կոչ է անում Մինսկի խմբի համանախագահներին կրեատիվ առաջարկներով հանդես գալ։ Ինչ կրեատիվության մասին է խոսքը։ Միգուցե այն կրեատիվությամբ, որ արդյունք է Ադրբեջանի, ինչպես ավելի մեղմ ձևակերպեմ, ոչ այդքան առողջ երևակայությունից է բխում։ Գիտեք, այնպիսի կրեատիվությունը, որ գնաց հասավ նրան, որ ասում էին մեր մայրաքաղաքը, Երևանը 2800 ամյակն է այս տարի նշում, ասացին, որ Ադրբեջանի պատմական տարածք է։ Ըստ Էդվարդ Նալբանդյանի չի բացառվում, որ սա Ադրբեջանի կողմից հնարք լինի։ Պատճառաբանելու, թե ինչու են հրաժարվում եռանախագահի երկրների առաջարկներից, հինգ հայտարարություններում առկա սկզբունքներից, որոնք մշակված են որպես մեկ ամբողջություն։ Միգուցե իրենք գտնում են, որ այդ եռանախագահների ամենաբարձր մակարդակով արված առաջարկությունները կրեատիվ չէին, ստեղծագործական չէին, այլ ինչ-որ մի պրիմիտիվ, պարզունակ ինչ-որ առաջարկություններ էին, այսինքն իրենց իրավունք են վերապահում գնահատելու, որ առաջարկներն են կրեատիվ, որ առաջարկները կրեատիվ չեն։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը Ադրբեջանին կոչ է անում ձերբազատվել իրականությունից հեռու լեզվաբանական վարժանքներից ու վերադառնալ կառուցողական դաշտ կատարելով ստանձնած պարտականությունները։ Միգուցե Ադրբեջանը իզորու չէ իսկապես կառուցողական դաշտ վերադառնալ և պետք է Ադրբեջանին վերադարձնել այդ կառուցողական դաշտ։ Պաշտոնական այցով Հայաստանում է Լյուքսեմբուրգի արտաքին գործերի և եվրոպական հարցերի նախարար Ժան Ասելբորնը և Էդվարդ Նալմանդյանի հետ հանդիպմանը նրանք խոսել են նաև վիզաների ազատականացման մասին։ Հայաստանի նման երկրի դեպքում, որը բավականին ջանքեր է ներդնում ժողովրդավարության ու մարդու իրավունքների հարցերում, եթե նման ճիշտ ուղով ընթանա, ապա օրը կգա, որ մուտքի վիզաները ձեզ համար էլ կազատականացվեն։ Այսպիսի հարցերը մեկ օրում չեն լինում։ Պարոն Ասելբորնի այցը նշանավորվելու է Հայաստանում Լյուքսեմբուրգի պատվո հյուպատոսության բացմամբ, պատվո հյուպատոսը կլինի Սուրեն Զորաբյանը։ Մենք այս տարածաշրջանում դեռ դեսպանություն չունենք, սա առաջին քայլն է։ Մենք փորձելու ենք ծրագրեր իրականացնել տարբեր բնագավառներում։ Մենք մոլորակի երկրորդ պետություն ենք, որի ներդրումային ֆոնդերում կա ավելի քան 4 տրիլիոն եվրո աշխաբաշխական գումարներ են ներդրվում։ Ապսոս դրանք մեզ չեն պատկանում, թե չէ կկիսվեինք։ Լյուքսեմբուրգում, որի բնակչության 47%-ը լյուքսեմբուրգցի չէ, պաշտոնական լեզուներից հիմնականը ֆրանսերենն է։ Առավոտյան արթնանում ենք որպես լյուքսեմբուրգցի, թերթեր կարդում ենք գերմաներեն, իսկ աշխատանքի տեղը խոսում ենք անգլերեն կամ ֆրանսերեն։ Լյուքսեմբուրգերենը կարծես մի տեսակ գաղտնի լեզու լինի, գիտեն շատերը, խոսում են քիչ։ Պարոն Ասելբորնը նշեց, որ Լյուքսեմբուրգը, ինչպես Եվրամիության անդամ երկրները, Լեռնային Ղարաբաղի հարցում սատարում է Մինսկի խմբի ջանքերը, հույս հայտնելով, որ օրը կգա ու այս ձևաչափով կգտնվի սառեցված կոնֆլիկտի լուծումը։ Սերժ Սարգսյանը ապրիլի 9-ից հետո պետք է հեռանա։ Հանուն այս նպատակի իրագործման ստեղծված նախաձեռնության անդամները հայտարարում են. Մարտի 24-ին տեղի ունեցած երթը միայն սկիզբն է։ Շարժումն ավելի քաղաքացիական շարժում է և հնարավորություն է ստեղծում տարբեր հայացքների տեր մարդկանց, հա, գալ համատեղել, ֆիզիկապես գտնվել նույն դաշտում և միավորվել այդ ամենափոքր ընդհանուր հայտարարի շուրջ, որն է Սերժ Սարգսյանի իշխանության վերարտադրման բացառումը։ ԵՊՀ-ի ստարտ նախաձեռնության անդամ Դավիթ Պետրոսյանը եւս միացել է նախաձեռնությանը։ Ըստ նրա հնարավոր չէ առանց քաղաքական պայքարի հասնել նշանակալի արդյունքների որևէ ոլորտում, այդ թվում կրթության։ Յուրաքանչյուր բողոքի ակցիայում իմ մեջ պարունակում է քաղաքական տարել ու քաղաքական պայքար ենից ենթադրում, որ ամեն ինչ, որ մենք անում ենք մեր ավորյա կյանքում, ինքը արդեն քաղաքական է։ Այս պայի դրությամբ մենք ուրեմն կենտրոնացենք բարձրագույն կրթության օրենքի վրա, իսկ բարձրագույն կրթության օրենքը անմիջականորեն պայմանավորված է հենց Սերժ Սարգսյանի անձի հետ։ Կարծիք կա, թե ԱԿ իշխանական ցույցերին քիչ մարդիկ են հավաքվում, ինչի իշխանություններին հիմք է տալիս մտածելու, թե ով չի գալիս ցույցի, ոչինչ չունի բողոքելու։ Դավիթ Հովանեսյանը հիշեցնում է ելք Դաշինքի թանկացումների դեմ ուղված երթերը, որին մասնակցում էին մոտավորապես 500 հոգի, բայց արդյոք դա նշանակում է, թե մնացածը թանկացումների հետ խնդիր չունեն։ Ցույցերի մասնակիցների քանակը կախված է մի շարք գործոններից, որքանով այդ կազմակերպող ուժը ունի ռեսուրսներ, մարդկային կազմակերպչական
կազմակերպելու այդ բանը, միջոցառումը, որքանով մարդիկ ունեն վստահություն կազմակերպողի հանդեպ։ Բոլոր ուժերը պետք է մի կողմ թողեն իրենց տարաձայնությունները։ Այս պահի դրությամբ օրակարգը հստակ է, գրեթե հստակ է այս պահին, եթե մի քիչ թերություն ներկա, այդ թերություններն է պետք է վերացնել ու անցնել գործի։ Նախաձեռնության անդամները վստահ են, որ Սերժ Սարգսյանին հեռու պահելով իշխանությունից կլուծեն հանրապետական կուսակցության հեռացման հարցը ևս։ Հանրապետականը չի կարողանալու նշանակել վարչապետ, հա՞, իրենք իրենց մեջ սկսելու է գնալով մեծանալ։ Մենք ասում ենք, որ միայն մեր խնդիրը նա չի, որ Սերժ Սարգսյանին թույլ չտանք վարչապետ նշանակվի ու բոլորս գնալու ենք տուն։ Ոչ, դրանից հետո ավելի մեծ թափով պետք է աշխատել, որպեսզի հանրապետականը չկարողանա որևիցե ձևով վարչապետ նշանակել։ Առաջին երթին ոստիկանական ուժեր չէին նկատվում, անգամ այն ժամանակ, երբ ցույցի մասնակիցները փակցրեցին Սերժ Սարգսյանի ծաղրանկարը։ Ըստ նախաձեռնության անդամների, դա իշխանությունների կողմից մշակված մարտավարություն է, ցուցադրաբար անտեսել երթը։ Այնինչ ամբողջ ընթացքում շենքերի ետնամասերում հավաքված էին ոստիկանական բազմաթիվ խմբեր՝ պատրաստ հրամանի։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանն առաջիկայում քննության կառնի Նոր Հայաստան ընդդիմադի շարժման անդամ մոտ 2 տարի կալանավորված Անդրիաս Ղուկասյանի գործը։ Հայաստանի դեմ ներկայացվող գանգատում բարձրացվել էր Կոնվենցիայի 18-րդ հոդվածի խախտման հարցը՝ ընդդիմադիրների դեմ պետական իշխանության չարաշահումը։ Դատարանը խնդրել է մինչև ապրիլի 11-ը ներկայացնել այնպիսի տեղեկատվություն, որը վկայում է դիմողի նկատմամբ Կոնվենցիայի հոդվածների խախտման և իրավական պաշտպանության ներպետական միջոցների սպառման մասին։ Նաև նրանք փաստաթուղթ ուզեցին, այսինքն այն դատական նիստի ձայնագրությունը, որի ժամանակ որ դատավորը հայտարարել էր, որ հարց էր տվել, թե արդյոք Անդրիաս Ղուկասյանը իր ընդդիմադիր գործունեությունը կշարունակի, եթե ազատ արձակվի, եւ այդ մասին նաեւ որոշման մեջ էր հստակության գրել։ Դիմող կողմն արդեն ուղարկել է այդ ձայնագրությունը։ Այսինքն դա հիմք է տալիս մեզ ասելու, որ այդ մասով են քաղաքական դրդապատճառների մասով են գործը քննելու։ Պաշտպանը հուսով է, որ այդ փաստը կարձանագրվի։ Իսկ այսօր դատանում շարունակվեց 2016 թվականի հուլիսի 29-ին զանգվածային անկարգություններ կազմակերպելու և սասնած ծառերին միանալու փորձ կատարելու մեջ մեղադրվող Անդրիաս Ղուկասյանի դատավարությունը։ Նիստի հենց սկզբում Անդրիաս Ղուկասյանի պաշտպանը ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեց դատավոր Վարդան Գրիգորյանին։ Պաշտպանի խոսքերով դատավորը շարունակում է դատավարական խախտումներ թույլ տալ, սահմանափակել Անդրիաս Ղուկասյանի իրավունքները, մերժել միջնորդությունները, ուստի նրան կրկին բացարկ է հայտնում։ Եթե նոր բան ունեք ասելիք, նոր բան հնչեցրեք, բոլորս իմանաս, նույն բանը 10 անգամ չի կարելի կրկնել։ Հարգելի դատարան, տավտալոգիա չի, ուրեմն մենք սա ներկայացնում ենք շարունակական որպես խախտում։ Կարեն Մեժլումյանը համոզված է, Անդրիաս Ղուկասյանի նման մեղադրանքի առաջադրվել Սարի թաղում խաղաղ ցուցարարների և լրագրողների նկատմամբ ոստիկանների և քաղաքացիական հագուստով սադրիչների հարցակումները արդարացնելու համար։ Կարեն Մեժլումյանը ցանկացավ պրոֆեսորի հետ կապված օրինակ մեջ բերել, ցույց տալու համար, թե ինչպես են ոստիկանները մարդու իրավունքները ոտնահարում, սակայն դատավորը ընդհատեց նրան։ Անդրիաս Ղուկասյանի համար էլ անհասկանալի է, թե ինչու է դատավորը իր խափանման միջոցը փոխելու միջնորդությունը մերժելիս նշել, որ ազատության մեջ լինելով նա կարող է լուրջ վտանգ ներկայացնել հանրային կյանքին։ Եթե դուք նշեիք, որ ես կարող եմ լուրջ վտանգ ներկայացնել Սերժ Սարգսյանի գլխավորած կոռուպցիոն ռեժիմին, ես համաձայն կլինեի ձեզ հետ ամբողջությամբ։ Այնուհետև Անդրիաս Ղուկասյանը ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեց դատախազին և բացատրեց, թե ինչու է դա անում դատավորի ինքնաբացարկի միջնորդությանը զուգահեռ։ Դա հետխորթային պրակտիկա է տրոյկաների, երբ ըստ էության քնիչը, դատախազը և դատավորը կազմում են երյակ։ Դուք ըստ մեզ կազմում եք երյակ, պարզապես ժամանակի և տարածքի մեջ գործում եք իրարից անջատ կամ մասամբ անջատ։ Դատախազն առարկեց միջնորդության դեմ։ Հիշեցնենք, որ Անդրիաս Ղուկասյանին 8 այլ անձանց հետ մեղադրանքի առաջադրվել 2016 թվականի հուլիսի 29-ին զանգվածային անկարգություններ կազմակերպելու և մասնակցելու համար, սակայն միայն նա է շարունակում մնալ անազատության մեջ։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում աշնանը կբեմադրվի Կարեն Խաչատուրյանի Չիպոլինո բալետը, և օպերային թատրոնը իր խաղացանկում կունենա հետխորհրդային շրջանի առաջին մանկական ներկայացումը։ Այս առիթով Կոնստանտին Օրբելյանի հրավերով երկօրյա այցով Երևանում էր լեգենդար պարուսույց բեմադրիչ Հենրիխ Մայորովը, Չիպոլինո բալետի առաջին բեմադրիչը։ Он, можно сказать, живой классик
которые эти ходячие энциклопедии истории балетного искусства. Наирдестер Мессатрони Парухи Анна Майорвай хет кбе Мадричи Полинен мер операйн бемом. Авели хеште тваркел те вор операйн театроннерюм чем бе Мадрел айс манкакан неркаяцума, катакуме парусуйце. На хишец те инчпес Карен Хачатуряне ирен хрявирец бе Мадрелу Чиполинен вори премьеран каяцав Киевум 1974-ин. Вечером раздается звонок. Алло, Карен Солянович, Хачатурян, майор, вам можно? Я говорю, я вас слушаю. Генрих, я написал новую партитуру детского балета. Приезжай, посмотри. Арам Хачатряна Ашхарин навирец Спартак балета, вори рядарцуцунер балети патмуцан меч. Из Назармика Карена, Ереханерин навирец Карели Асель Миманкакан Спартак, ворнир меч нын пес крюме аназатуцан дэм пайкари пилисопаюцуна. Зармацадзе, вор Карен Хачатуряни айс неркаяцума Ереванум ерпеве чи бемадервел. Непонятно, как может быть, по всей России идет, я в 20 театрах поставил, а в Ереване нет. Երևանը յուրահատուկ ջերմ քաղաք է եւ օպերայի շենքն էլ շատ ինքնատիպ է, ասում է արվեստի վաստակավոր գործիչը։ Зрительный зал очень хороший, оригинальный. Я привык, что партер горизонтальный. Ага. А у вас тут амфитеатр. Майорова հիացած էր նաեւ մեր բալետային խմբով. Мне очень радостно, как профессионалу видеть результаты работы вашего хореографического училища. Все армяне. Девчонки красивые, парни техничные. И это нам дает с Анечкой большую силу, потому что мне их не просто хочется поставить и уехать. Мне надо сделать взрыв. Այսօր թատրոնի միջազգային օրն է, կարծում եմ սա հրաշալի առիթ է մեկ անգամ եւս իմաստավորելու եւ կարեւորելու թատրոնի դերը, ասում է Կոստանտին Օրբելյանը։ Թատրոնը մարդկային հոգու վերածնունդն է, հանճարների կողմից մեզ տրված այն գոհարները, որ մեզ մնում է միայն վայելել։ Մարիետա Սահակյանի բանաստեղծությունների առաջին ատամհատիկի ժողովածուն դրվեց նախադպրոցական և ցածր դասարանների երեխաների սեղանին։ Մանկապատենական գրքի և երաժշտության շաբաթվա շրջանակներում այսօր կայացավ բանաստեղծուհու գրքի շնորհանդեսը։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի երեխայի համար գրել դժբախտ դեպքեր։ Ինչպես տեսնեք իմ գրքերում, ես միայն կյանքի դրական կողմերն եմ, ոչ թե դիտավորյալ, այլ ես այդպես եմ տեսնում կյանքը, որտեղ ինչպես մարդը անպայման ունի որևէ խոց, որևէ հիվանդություն, ցավ, որը բուժվում է, այդպես մեր երկիր մոլորակներ կյանքը ունի իր խոցերը, իր ցավերը։ Ես կարծում եմ, որ մակագիրի խնդիրը չէ, որն այդ խոցերը, այդ ցավերը բացահայտի երեխաների համար։ Թե գրադարաններում և թե գրախանութներում հավաստում են, մանկական գրականության պահանջարկը մեծ է, ավելի փոքր տարիքի երեխաների ընտրության վրա ազդում են գրքի նկարազարդումները, իսկ պատանիները նախընտրում են գիտահանրամատչելի գրականություն։ Մեր գրականությունն էլ ըստ դրա տարբերակված է և ամենապարզ գրականությունը փոքրիկների համար և նաև պատանիների համար հասանելի գրականություն։ Դպրոցներում էլ պահանջում են, պարտադիր երեխաներից պահանջում են ընթերցանություն ու ընթերցանություն դասականներ նույնպես ընթերցում են։ Հատկապես ամառային արձակուրդներին շատ հանձնարարում են տարվա ընթացքում ծանրաբեր նվելու համար, բայց կարդում են նաև սիրողական գրականություն։ Արմինե Պետրոսյանը փաստում է, որ պատանիները գրքեր ընտրում են համացանցում տեղ գտած թոփ տասնյակներից, երբեմն նրանք պահանջում են նաև իրենց տարիքի համար արգելված գրականություն։ Մեր բաժնում մենք ավելի շատ ընտրողական ենք մոտենում, կախված մեր տարիքային խմբից, այսինքն մենք ցանկացած երեխայի չենք կարող Կոելոյի ինչ-որ մի գործ տալ կամ թեկուս Մարկես, ըստ դրա կախված մենք ընտրություն անում ենք, ում ինչ գիրք առաջարկենք։ Մանկական գրականություն որոնելիս հիմա հաճախ կարելի է գտնել այնպիսի բանաստեղծություններ, որոնք չեն համապատասխանում երեխաների տարիքին և բառապաշարին, սակայն ի տարբերություն գրադարանների գրախանութը նույն ընտրողական վերաբերմունքը չի կարող ցուցաբերել հաճախորդների հարցում։ Հաճախորդի ցանկությունը, այսպես պահանջը մենք չենք կարող մերժել, մենք կարող ենք ընդհանրապես առաջարկել ինչ որ լավն է, ինչ որ կհետաքրքրի, լավ կկարդա երեխան, բայց այդպես մերժել կամ անկտրականապես այսպես բացասական ինչ-որ մի բան ասել գրքի վերաբերել, այդպիսի բան չկա։ Նման բանաստեղծությունների շուրջ առաջացած բողոքինի պատասխան կրթության և գիտության նախարարությունը հորդորում է երեխաների համար գրականություն գնելիս լինել ուշադիր, որպեսզի նրանք երաշխավորված լինեն Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության կողմից։